Հանրակրթական դպրոցների հատկապես տարրական դասարաններում հնչարտաբերման և գրելու գործընթացի խանգարումներ ունեցող երեխաների համար դժվար է դառնում ուսումնական նյութի յուրացումը։ Մարաթորե Օռնեկյան հանրակրթական դպրոցի լոգոպետ Արմինե Ղազարյանն իր ավելի քան 20 տարվա գործունեության ընթացքում շտկել է 500 երեխայի բանավոր և գրավոր խոսքի խանգարումները։ Լոգոպետն իր փորձը վերածել է գրքույկ ձեռնարկի։ Տպագրությանն աջակցել են Մարաթորի քրիստոնեական դաստիարակության կենտրոնն ու Կլոր Սեղան բարեգործական հիմնադրամը։ Մենք նկատեցինք տարիներ առաջ, որ մեր Մայրաթորի դպրոցի լոգոպետը, մասնագետը, շատ փայլուն հաջողություններ է ունենում։ Տարվա սկզբին արձանագրված, ուրեմն, երեխաների հաճախելիությունը տարվա վերջին 40-50%-ով նվազում է, այսինքն արդյունք է լինում։ Եվ մենք կանչեցինք լոգոպետին, ասացինք, որ պետք է, որ այդ փորձը կիսես քո կոլեգաների հետ։ Եվ այդ է պատճառը, որ ինքը սկսեց գրառել այն, ինչ որ ինքը անում է, ինչ է անում, որ հաջողում է։ Դիսլալիա տերմինը առաջացել է դիս խանգարում և լալիա խոսք բառերից։ Այն գործածության մեջ է մտել 19-րդ դարում և թարգմանաբար նշանակում է թլվատություն։ Գրավոր խոսքի խանգարումը մասնագիտական լեզվում կոչվում է դիսգրաֆիա։ Հնչարտաբերման խանգարումներով երեխաները հաճախ խուսափում են խոսել։ Բանավոր և գրավոր խոսքի խնդիրները մի գրքում։ Սա ավելի արդյունավետ է դարձնում աշխատանքը։ Ամբողջ շտկողական աշխատանքը ներկայացված է խաղերի և վարժությունների տեսքով։ Այս ձեռնարկում ներառված են դիսլալիայի և դիսգրաֆիայի շտկման ուղված տեսական ու գործնական նյութեր։ Դրանք ներկայացված են վարժությունների և խաղերի ձևով։ Այս կերպ նպաստում են հիշողության, ուշադրության, ընկալման, ինչպես նաև հոգեբանական զարգացմանը։ Գրքում կան լոգոպետների ինքնազարգացմանը նպաստող մասնագիտական խաչբառեր, մանր մոտորիկան զարգացնող առաջադրանքներ։ Այն կբաշխվի նաև մարզերի հանրակրթական դպրոցներին ուղեցույց դառնալով լոգոպետների, նախադպրոցական և տարական կրթության ոլորտի մասնագետների ու ծնողների համար, որպեսզի հնարավորինս արագ հայտնաբերվի երեխայի խնդիրը և շտկվի։ Երեխան Մայրաթորի քրիստոնեական դաստիարակության կենտրոնի գործունեության կենտրոնում է։ 2005 թվականի սեպտեմբերի 1-ին ուժի մեջ մտավ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող անձանց կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Դրանով պետությունը ամրագրեց նաև ներառական կրթությունը Հայաստանում։ Ներառական կրթությունը զարգացնելու, հասարակության վերաբերմունքը փոխելու, հանդուրժողականություն սերմանելու համար պետք է աշխատեն բոլոր ուղակները։ Եկեղեցու դերակատարությունը այս առումով անգնահատելի է, համոզված է ազգային ժողովի պատգամավոր Կարինե Աջեմյանը։ Քրիստոնեական դաստիարակության կենտրոնը մշտապես ուշադրության կենտրոնում է պահում ներառական կրթությունը։ Աստվածաշնչյան ընկերության հետ համատեղ հրատարակած բրալյան դասագրքերը այսօր հասանելի են տեսողության խնդիրներ ունեցող աշակերտներին։ Քրիստոնեական դաստիարակության կենտրոնն իր հարկի տակ ՅՈ텍ՍԵՖ-ի հետ համագործակցաբար այս տարի կազմակերպեց Կլոր Սեղան քննարկում։ Տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչներ գնահատեցին Հայաստանում երեխաների այլընտրանքային խնամքի, ընտանիքի աջակցության և ներառական կրթական ծառայությունների մատուցման վիճակը։ Կիսվեցին փորձառությամբ և նոր ծրագրեր մշակեցին։ Մենք նաև տարիներ առաջ նախաձեռնել ենք մի ուրեմն ծրագիր, որ գիշերօթիկ դպրոցներում և մանկատներում պիտի իրականացնեինք, ուրեմն այդ տարիներից հետո երեխաների դեպի հասարակություն ինտեգրման մի ծրագիր էինք կազմել և որոշ մանկատներում այցելում էինք, փորձում էինք ուրեմն հաստատել այդ մանկատներում արհեստանոցներ, արվեստի կենտրոններ և այլն, որպեսզի այդ երեխաները այդ իրենց միջավայրում, կրթական միջավայրում ստանան այնպիսի մասնագիտություն, որ հետո իրենք կարողանան հասարակություն ինտեգրվել։ Մենք արել ենք տարիներ առաջ նաև ծրագիր, ինչպես կարող ենք դպրոցները մոտեցնել, օրինակ, գիշերօթիկ դպրոցներին և մանկատներին։ Գիրք ձեռնարկի շնորհանդեսին ներկա լոգոպետ մանկավարժներից մեկը մտահոգություն հայտնեց, որ Հայաստանում քիչ է բանավոր ու գրավոր խոսքի խանգարումների շտկմանը նվիրված գրականությունը։ Քրիստոնեական դաստիարակության կենտրոնը խոստացավ աջակցել նոր գրքերի հրատարակմանը։ Անուշ Առաքելյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։